Sirtը սպայթում է։ Կյանքում ինձ այսքան ազոր չեմ զգացել։ Այն կարգի է մանդով, որ չեմ կողնորոշվում ոնց գտնեմ։ Ես էլ չգիտեմ ուր տարած կլինի, որտեղ նայեմ, որտեղ փնտրեմ։ Ավտոյի համարներով։ Կյաժը ծանոթ ունի։ Հա, հա։ Մեքենայի համարներով կարող կիմանանք որտեղ է։ Դե այդ մի քիչ երկար կտևի։ Դե ոչ մի բան չանելուց լավ է։ Չնայած չեմ կարծում, որ ինքը կարողանա մանեին շատ բայ։ Էսա կամանզիրիներ կասա։ Ոնց է լինի ինքն էլ ծանոթներ կունենա։ Ես չեմ թողել որ քորուս տեղմանա։ Ուղղակի զարմանում եմ ոնց է մանեն նստել դրա ավտոն։ Չեր նստի, հաստատ չեր նստի ինքը։ Մաման ասաց մանեն սենյակում ա եղել, papan կանչել է։ Մանեն էլ մտածել է papan առևտրի ա գնացել, իջելա որ օգնի։ Փաստորեն դրա համար ա հեռախոսը մտածել սենյակում։ Բայց թե ոնց է համոզը որ մեքենան նստի չգիտեմ։ Բարջ չի։ Ստիպել է, հաստատ պապատ է ստիպել։ Դե չգիտեմ ինչ արե, բայց դե հիմա կոնկրետ պետք է գտնել։ Դե դու զանգի կյաժին, ես էլ զանգեմ կամանձիրին։ X6 է, չէ՞։ Չէ, փոխել է ավտոն։ Համարները չգիտեմ, բայց դժվար չի ճշտելը։ Բարի լույս։ Բարի լույս Արամ ջան։ Ես գոռ ուր է։ Գոռ գնաց։ Ուր է գնացել։ Ինչի՞ չեք արտնացրել ինձ։ Ինչի արտնացնեին, Կարամ ջան, հազիվ էիր քնել։ Դու էլ ամբողջ գիշեր աչք չփակեցիր։ Ախր ես շատ եմ նեղվում, որ գորին չեմ կարողանում օգնել։ Չգիտեմ ինչ անեմ։ Իրականում չգիտեմ ոնց անեմ։ Բոլորս ենք այդ օրին։ Ախր ես զարմանում եմ Մանեի հոր վրա։ Եթե ես Լևոնին չճանաչեի, կմտածեի, որ ինքը շատ վատ մարդ է, փողի հետևից ավազում։ Բայց ճանաչում եմ, գիտեմ, ու զարմանում եմ, թե ինչի համար է այս դիրքը բռնել։ Ես էլ չեմ հասկանում։ Անկեղծ եմ ասում, չեմ հասկանում։ Դրա համար էլ ուզում եմ հետը խոսել։ Որ ինչ։ Ես գիտեմ, որ գորին դուր չի գա իմ խոսելը Լևոնի հետ։ Բայց ես չեմ կարող չգնալ։ Չեմ կարող չխոսել։ Ախր սիրտս պայթում է Արամ ջան։ Բայց անելու բաներ։ Այդ երեխեքը իրար սիրում են։ Ուշա։ Չէ, ուշ չի։ Երբեք էլ ուշ չի։ Ես չեմ թողնի, որ իմ երեխեն տառապելով ապրի։ Չեմ թողնի։ Ոչ էլ մանես։ Եթե այդ երեխեն Ալեքսին սիրեր, ինչի համար պիտի գորի հետ փախնելու որոշում կայացներ։ Ախր այդ երեխեքը այսօր պիտի արդեն իրար հետ լինեին։ Իրանց կյանքում նոր փուլ պիտի սկսվեր այսօր։ Իսկ Լևոնը նորից ամեն ինչ խառնեց իրար։ Չգիտեմ։ Ոնց որ այն անգամ արեց, գորիս գալուց մի օր առաջ Մանեից նշանեց։ Հիմա էլ նույն բանն է անում։ Մի օր առաջ տվեց որ տանի։ Արմանն էլ տեղյակ չէր։ Գիտեմ։ Այդ երեխան էլ է ամաչում հոր արածների համար։ Արամ, գորը որ գա կասես գնացել եմ խանութ, լավ։ Բայց դու խանութ չես գնում, չէ՞։ Չէ։ Գնում եմ Մանեից տուն։ Բայց այդ գորին դուր չի գա։ Գիտեմ։ Դրա համար էլ ասում եմ, որ գորին ասես, ես գնացել եմ խանութ։ Մանե, ես դուրս եմ գալիս տնից։ Նենց որ կարաս հանգիստ դուրս ես։ Լսեցիր ինչ եմ ասում, ասում եմ դուրս եմ գալի ես տնից։ Դու կարաս հանգիստ դուրս գաս։ Լսում ես ինչ եմ ասում, ես տնից դուրս եմ գալիս, նենց որ կարաս հանգիստ դուրս գաս։ Գրացի ես։ Այ ախպեր, ո՞նց ես Կյաշ ջան։ Լավ եմ։ Դու ասա, դու ո՞նց ես Արման ջան։ Դե ո՞նց գիտես։ Ինչ կա։ Գորիս տեղակ ես։ Հա, նոր եմ հետը խոսացել։ Ո՞նց է։ Լավ է։ Արի չասեմ ո՞նց է, դու ինձ լավ գիտես։ Ճիշտն ասած մենք այնց էինք ուրախացել։ Որովհետև որ սենց հարամ եղավ, մարդ չպիտի ինչ ասի այդ տղուն։ Կյաշ ջան, ինձ Ալեքսի ավտոյի համարներն են պետք։ Ո՞նց որ թե փոխել ավտոն, կարանք իմանանք։ Հա, մեկից մեկ ախպերս։ Ուզում եմ իմանամ ուր է քրոջս տարել։ Դե էդ էլ ավտոյով կարանք իմանալ։ Հա նկատի ունես քաղաքի կամերաներով նայեն ասել։ Դե մոտավոր գիտենք երբ է մեր տան մոտից շարժվել։ Կարանք տենց իմանանք։ Դե մի քիչ երկար կտևի գտնելը, բայց անհնար չի։ Կարում ենք չէ՞ կազմակերպենք։ Հա, ոչ չէ։ Դե կպի գործի ախպերես։ Լավ դե, դե կասեմ քեզ ախպերես։ Ապրես ախպերես։ Գորջան։ Մամանձր ջան, հոբան չի եղել, ճիշտն ասած, զանգդ անհանգստացրեց ինձ։ Կամանձր, իմ կյանքում ես վերջերս այնքան հաճախակի եմ վատ բաներ լինում ու այնքան շատ եմ քեզ դիմել, որ արդեն ամաչում եմ քեզ մի հարցով դիմեմ, մի բան ասեմ։ Հիմա ինչ է եղել։ Մանեի հետ կապված։ Ալեքսը տարել է Մանեին։ Բայց իրանք իրար հետ չէին։ Կամանձր, չէ, ես քեզ արդեն ասել եմ, չէ՞ մենք այսօր պետք է գնանք եկեղեցի, պետք է համստանայինք ու իրար հետ ապրեինք։ Բայց ոնց որ թե էլի շաբաթ ուրբաթից շուտ եկավ։ Ալեքսը տարել է Մանեին ու ես գիտեմ, որ Մանեի կամքին հակառակ է տարել։ Ես ուզում եմ գտնեմ Ալեքսին, փախած է։ Կորջան, գիտես չէ, եթե հանկարծ մի անգամ էլ կռվի մեջ ընկնես, մի անգամից կտանեն քաղմաս ու դժվար թե այնտեղից էլ դուրս գաս։ Հիմա այդ ինձ ինչի համար ես ասում։ Ուղղակի զգուշացնում եմ, որ չտականաս, որ սառը դատես ու մորդ մասին մտածես։ Հիշի, որ ոչ մեկ այնքան չկա, ում պատճառով դու կյանքդ խորտակես։ Հասկանում եմ, Կամանձր, ես ամեն ինչ կանեմ, որ ինձ տիրապետ եմ, խոստանում եմ քեզ։ Բայց քեզ մի խնդրանք ունեմ։ Կարանք Ալեքսի մեքենայի համարներով իմանանք տեղը, ճշտենք տեղը։ Ինչի՞ դա պետք։ Կամանձր, ասացի, չէ, Մանեին զոռով ա տարել, կամքին հակառակ ա տարել։ Դե ճիշտն ասած, այդ մի քիչ բարդագործ։ Ես քեզ չէի դիմել, Կամանձր, քեզ չէի ասի, բայց չեմ կարող տեղը գտնեմ։ Ես ոքի չգիտեմ իրան որտեղ գտնեմ։ Համարներով կփորձեմ ճշտեմ։ Գայում մարդ ունեմ, տեսնեմ մի բան կարան անեն թե չէ, բայց այդքան էլ իրատեսական չի։ Նկատի ունեմ այդ process-ը երկար կտևի։ Գժում եմ, Կամանձր, չես պատկերացնում։ Շունչս կտրվում է, որ պատկերացնում եմ Մանեի վիճակը հիմա։ Հասկանում եմ, տեսնեմ ինչ է հնարավոր անել։ Ես ոնց կարող մենակ թողնեմ, ու սրանից հետո առանց քեզ ոչ մի տեղ։ Ինչ ես ուզում դու ինձանից, հա, ինչ ես ուզում դու ինձանից։ Ուզում եմ խոսենք, նստենք, հասկանանք իրար։ Կլինի։ Ես քեզ կյանքում չեմ հասկանա։ Ոնց կարող եմ հասկանալ մի մարդու, ով ինձ իր կողքը ուժով ա պահում։ Դա հասկանալու բան չի։ Ես չեմ կարող դա հասկանալ։ Մանա, մենք սկսել ենք իրար հասկանալ։ Դու սկսել էիր ինձ վստահել։ Սխալվել եմ։ Ինձ թվում էր, թե դու մարդ ես, բայց դու մարդ լինելուց շատ հեռու ես։ Գոռնա մարդ։ Դու գոռի անունը ընդհանրապես չտաս։ Սենց թե նենց այս դուռը բացվելու է։ Այսօր չբացվեց, վաղը կբացվի։ Ու լավ իմաց, երբ որ այս դուռը բացվեց, ես միանգամից վազելու եմ գոռի մոտ։ Բայց գոռը քեզ էլ չի սպասում։ Գոռը ինձ միշտ է սպասում։ Դու ստից բաներ մի խոսի։ Գոռը ինձ սպասում է։ Լավ ձև է։ Օրերով անջատել հեռախոսը։ Հա պայթի, ծնողես կոտորվի, որ երեխուցդ մի լուր իմանաս։ Չգիտես, նա որ աղջկադ հետ է, հեռախոսը անջատում։ Միշտ էլ է եղել, էլ ինչ Մանեի հետ է։ Անհանգստությունից սիրտս պայթում է։ Տեսնես ոնց է երեխես, ինչ անում, հարմարվելա թե չէ։ Ախ, ինձ ինչքան հարց ունեմ ես տալու, ինչքան պատասխան ունեմ ստանալու։ Դու ինչ ես հասկանում։ Նա չի սիրում, որ իրեն խանգարում են։ Ինչի՞։ Մանենակարժների վրա ազդում, հա, զանգը չի լսում։ Սպասի։ Մենք ինչ-որ մեկ է սպասում ենք։ Արմանն է երևի։ Մադրին է։ Կարող եմ ներս գալ, Լևան։ Հա, իհարկե։ Ճիշտ ասած չի սպասում։ Mărdo găgas. E zier ca Jamanakov ce mechel. Marea mă tamnă? Ha, tamnă. Amățir. Ia, nu vermeți xosul Emil Jan. Abați știșcan asățet când arăți. Vezi tu asățiri avelin carvesanel. Monica Jan. Azi Jan dumei bazbazaeli. Hello, care este să ne umes? Nici asta să duim un comițes. Parșin că rus comița mun comiți bet kalinu. Erhek. Ես մտնեմ ցայվեմ, հետո դուրս գնանք միտեղ նախաճաշենք։ Ինչ կասեք։ Ես համաձայն եմ։ Mă întreg când nu. N-aș ați așa knor? N-ați ciliniușli. Nici nu am arușlini. Normal am găsit. E tu rec, eu zoom gânac. Gâline te-al duci imanas. Lili, te-ai nici capăță coet. E svet că te imanam. Adici cânar. Mundu cerroț. Ce susu? Inci cerroț. Martcam măcanera arten cerumen. Lav. Քեսիրել է այստեղ։ Դու էիր ասում, չէ՞ որ եթե գորը չլիներ, դու էլ ինձ կսիրեիր։ Դենս չի։ Հիմա էլ ասում եմ, որ քեզնից զզվելի արարած այս աշխարհում գոյություն չունի։ Դու ուղղակի լավ խաղում էիր։ Ոնց որ այն ժամանակ երբ գորի ընկերն էիր ձևանում։ Մանա ես երբեք չեմ խաղացել, երբեք չեմ ձևացրել ոչ մի բան։ Ես միշտ ասել եմ այն, ինչ որ կա։ Ես հիմա էլ, անկեղծ հիմա էլ պատրաստ եմ գորի համար ամեն ինչ անել։ Ահա, տեսնում եմ։ Անկամ եմ, որ պատրաստ ես իրաց աղջկան ձեռքից խլել։ Հաստատ քաղաքից դուրս է տարել։ Միանշանակ ամանձ ես իրաց տուն գնացել եմ տանը չէին։ Դե բարձա, բնական է որ տանը չէ լինելու։ Նա դա հատուկ արել։ Բա Մանեն։ Մանեի մոտ հեռախոս չկա։ Նկատի ունեմ կարող է Կարողանա ինչ-որ ձև դուրս պրծնի ու գա։ Չգիտեմ կախվածա որտեղ են։ Արմանը զանգել է, դրան հեռախոսով վերցրել է, ասել է, որ փոխանցի Մանեին, բայց անջատել է։ Այն բարձ է։ Մանեին հեռախոս չի տալիս, որովհետև վախենում է, լավ գիտի ինչա լինելու։ Չվնասի աղջկան։ Հեռիս չի անի։ Սաղ չի մնա, լավ գիտի։ Էս ամենը տարօրինակ է։ Տարօրինակ է, որ Մանեն գնացել է։ Հա, հերն է ստիպել։ Որ ինչ։ Կամանձեր։ Հերը մտածում է, որ իրանք իրոք ամուսիններ են։ Չի հասկանում, որ այս ամեն ինչը խաղ է, Ալեքսի խաղն է։ Ու վատ էինա, որ կամաց-կամաց Ալեքսի խաղը իրականություն է դառնում։ Ես դրանից ավելի շատ եմ ջղայնանում ու գժվում։ Այդ տղեն լավ էլ հեռունանալ, ամեն ինչ գցել, բռնել ու ճիշտ հաշվել է։ Հենց այդ հաշվել է, մտածել է, բայց մի հարցում սխալվել է։ Սխալվել է, որ հիմա է խաղում։ Գոր լսի, քեզ տականալ պետք չի։ Քեզ նոր ինչ որ խնդիրներ պետք չեն, այն մի գործը դեռ չի փակվել։ Համբերի, համբերությամբ լծվի ու սպասի։ Սպասի տեսնեմ, ինչ կարող եմ անել, որտեղից կգտնեմ դրան։ Ես նորից եմ ասում։ Ես համակերպվել էի քեզ կորցնելու մտքի հետ։ Քեզ պապատ ինձ ատվել։ Ու դա երևի ճակատագրի ամենամեծ նվերն էր իմ կյանքում։ Ու դու լավ կանես գորին մոռանաս, որովհետև գորը այլևս անցյալ է, իսկ ես ներկա ու ապագա քո համար։ Իմ կյանքում մենակ մի հոգի տեղ ունի։ Ուզում անցնի մի տարի։ Ուզում 10 տարի անցնի։ Ուզում է 100 տարի անցնի, ու այդ մարդը գորն է, լավ կլինի դու համակերպվես։ Հա, ու մի բան էլ, որ վարկյանին այս դուռը բացվեց, ես գնալու եմ ուղիղ գորի մոտ։ Ու այդ ժամանակ Դու պատասխան կտաս ինստեղ ուժով պահելու համար։ Դե հիմա ինքդ որոշի, քեզ որ տարբերակն է ձեռք տալիս։ Ինձ բոլոր տարբերակներն ձեռք են տալիս։ Շատ լավ։ Ինչ ես անում։ Քեզ ինչ, չես տեսնում։ Տեսնում եմ, ուղղակի տանը քայլել եմ։ Հա, քայլում եմ, որ դեմքդ չտեսնեմ։ Ընդհանրապես կարող ես այս սենյակից դուրս գալ։ Չէ։ Ատում եմ, հասկանում ես, ատում եմ քեզ։ Ատելությունից սեր ընդամենը 1 քայլ է։ Չեմ ուզում ձայնդ լսել։ Չգիտեմ, թե որտեղից սկսել, Ադրինե ջան, ինչ լավ ես արել, որ եկել ես։ Եկել եմ երեխեքի մասին խոսեմ։ Դուք լավ գիտեք, թե երեխեքի իրար ոնց են սիրում։ Անկեղծ ասած զարմանում եմ կատարվածի վրա։ Ախր ոնց կարա ծնողը իր երեխուն սենց փորձությունների ենթարկի։ Ինչ արել իմ երեխեն ձեզ, հա։ Իմ տղեն ձեզ ինչ արել, որ սենց օրն եք գցել երեխուս։ Ադրինեմ, ես Գորինին տղոպես սիրում եմ։ Երևում այնքան էլ տղուտ չես սիրում։ Բա ծնողը իր երեխուն տենց փորձությունների մեջ կգցի։ Այդ երեխեքը իրարով ապրում են, հասկանում եք։ Այդ երեխեքը պիտի միասին լինեն։ Իմ երեխեն դժողքից է եկել, Մարիամ։ Ու առաջին բառը, որ ասել է արտանալուց հետո, գիտես որն է եղել, Մարիամ։ Մանեն սուրա, մամ, էտա հարցրել ինձ Լևոն։ Ու հիմա երեխես ապրում Մանեով, քնում ու արթնանում Մանեով։ Այդ երեխեքը իրարով ապրում են, հասկանում ես, Լևոն։ Իրարով են ապրում։ Ախր Ադրինե ջան, մենք ինչ իմանայինք, ինչ մտածեինք, որ Գորը ողջ է։ Դու քո երեխուն ստիպելով նշանեցիր, Լևոն։ Հիշում ես, եկել է իր իմ տուն։ Ես այդ ժամանակ ասեցի, ես չեմ կարող խառնվել այդ երեխու կյանքին։ Թող այդ երեխեն երջանիկ լինի, որովհետև իմ տղեն չկա։ Գոնե մանես երջանիկ կլինի։ Ու հենց այդ նույն օրը Գորս հայտնվեց։ Հենց նույն օրը ես զանգեցի, Մարիամ, ձեզ զանգեցի, հիշում եք։ Ու իմացա, որ Ալեքսը Մանեին տարել է։ Մի օր առաջ։ Հիմա արդեն ամեն ինչ պարզ է դառնում։ Հիմա արդեն ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Ադրինե, Մանեն արդեն ամուսնացել է։ Իսկ ամուսնացած աղջկա հանդեպ իր ազդեցությունը հայրը կորցնում է։ Հիմա նա Ալեքսի կինն է։ Կնոջը ամուսնացածից չեն անում, ուրիշի հետ ամուսնացնում։ Կնոջը։ Լևոն, Մանեն Ալեքսի կինը չի, ու չի էլ եղել։ Ախպերս, ամ դու հիմա ուր ես։ Դրսում եմ։ Դե տեղը տասա կամ քեզ վերցնեմ, պոշտել եմ մեզ սպասում։ Պոնչը։ Հա, մենք էլ նայելու բան ունենք։ Ես հիմա Թումանյան փողոցում եմ։ Դե տեղ չգնաս, գալիս ենք։ Լավ։ Ես քեզ շատ եմ խնդրում, Գոր ջան, սպասի իմ զանգին, քայլեր չձեռնարկես։ Անանձր ես չեմ կարա ձեռներս ծալած նստեմ ու ոչ մի բան չանում չեմ կարա։ Նորից եմ ասում, քո ազատությունը մազից է կախված, դու դատական պրոցեսի մեջ ես, որ պետք է սկսվի։ Մի 2 շաբաթից կսկսեն քո գործը քննել, ու շատ կարևոր է, որ այդ ընթացքում ծեծի կռվի մեջ չընկնես։ Անանձր հասկանում ես, իմ սիրած աղջիկան է տարել։ Մանեին զորով տարել է։ Այդտեղ օրենքի առաջ ինքը մաքուր է, իր կնոջն է տարել։ Մենակ մի դեպքում կարա սխալ դուրս գա, եթե Մանեն բողոքի, բայց եթե Մանեն հետը գնացել է, ուրեմն մի բան կա այդտեղ, հաստատ այդ աղջկան ինչ-որ բանով վախեցնում է, կներես որ սենց բաց եմ խոսում։ Չկա տես բան, Կամանձեր, չկա տես բան, Մանեին զորով է տարել, ոչ մի բան էլ չկա, ես Մանեին լավ եմ ճանաչում, գիտեմ որ Մանեն իր կողքին չէր մնա, հաստատ հետ կգար, անգիր գիտեմ Մանեն ինչ կաներ, կփախնի, Ալեքսի կողքին չի մնա։ Իսկ եթե միջև հիմա այդ չի արել, այդ մի բան է նշանակում, որ տարբերակ չունի, ձև չունի, որ գա։ Թե չէ խինոլեր եկել։ Արի սպասենք, միջև տեսնեմ, ինչ կարող եմ անեմ։ Խնդրում եմ քեզ կամանձեր, հենց մի բան իմանաս ինձ դուր լավ։ Անպայման։ Բայց նորից եմ կրկնում Գորջան։ Այս ընթացքում հանկարծ ոչ մի քայլ չձեռնարկես, չտականաս, մորդ մասին մտածի, այդ աղջկա մասին մտածի։ Դու մեզ դրսում ես պետք։ Կփորձեմ կամանձեր։ Կփորձեմ ինձ դիապետեմ։ Բայց խոս չեմ տալիս։ Ես չգիտեմ, որ դրան տենամ ինչ կանեմ, չգիտեմ։ Սուրջ եմ դրել գոնը, սուրջ խմես, չէ։ Երեկվանից ջուր անգամ չես խմեմ անում։ Ավել ես իմ կյանքում առաջին անգամ եմ սուրջ պատրաստում։ Քնում ես։ Բայց լուրջ դու ես ինչ տեսակ մարդ ես։ Շատ ամով է։ Փորձի։ Եթե մանեն Ալեքսի կինը լիներ, իմ գորս է տերեխու կողմ անգամ չերել նայի Լևոն։ Ես դեզ հավատացնում եմ, բայց այդ տենց չի։ Պաստորեն դու քո երեխուն այդքան էլ լավ չես ճանաչում, Լևոն։ Ու ամեն բան անում ես, որ այդ երեխեքին իրարից բաժանես։ Բայց այդ երեխեքն էլ ամեն գնով ուզում են իրար հետ ապրեն։ Անկեղծ ասած չեմ հասկանում, թե ինչի ես դու տենց վարվում։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ես նորից եմ ասում։ Աղջիկը որ ամուսնանում է։ Որ ամուսնանում է։ Ալեքսն ու Մանեն ամուսիններ չեն, Լևոն։ Ալեքսը Մանեին ամուսին չի։ Այդ տղեն լավ գիտեր, որ չեր կարա Մանեին տաներ։ Բայց ոնց հասկանում եմ իրա ուզածին հասելա։ Ես հասկանում եմ, որ Ալեքսը ապահոված ընտանիքից է։ Իսկ մենք հիմա ով ենք։ Դատարկ գրպանով ու առանց տանիքի մարդիկ։ Բայց ավելի լավ է քո տան մեջ լինի դատարկ սեղան ու սեր, քան ոսկյա պատեր ու առանց սեր։ Այդ տունն ավելի ավերակ է, քան այն տունը, որ քարից է շարված ու սեղանին մի կտոր չոր հաց է դրած։ Ինչ-ինչ, դու դրանում ինձ չպետք է մեղադրես։ Դրա համար խնդրում եմ քեզ։ Խնդրում եմ թույլ մի տուր, որ ողբերգություն լինի։ Հիմա մենակ դու կարաս ես ամեն ինչի դեմն առնես, Լևոն։ Այդ երեխեքը իրար սիրում են։ Դե ուրեմն խնդրում եմ քեզ, Լևոն։ Թույլ մի տուր, որ ողբերգություն լինի։ Թույլ մի տուր, որ այդ երեխեքի կյանքը խորտակվի, ինչա թե ինչ որ մեկը ինչ որ բան կասի։ Խնդրում եմ, Լևոն։ Հիմա մենակ դու կարաս այդ երեխեքին երջանկացնես։ Հետ բեր Մանեին։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ։ Արա դա, քանի ուշ չի։ Գնանք էլի։ Այ, նոր եք եկի, ուր գնանք։ Նոր ջան, մի քիչ նստեք, սուրճս խմեմ, վերջացնեմ, նոր կգնանք, լավ։ Ամեն ուր եք ուզում գնանք։ Գախնիկ է։ Էլ գախնիկ չի, քանի որ ուր էլ գնանք, ես եմ ձեզ տանելու։ Այդ չեղավ Էմիլ ջան, որովհետև դու իմ վարորդը չես։ Քո վարորդն եմ, չգիտեիր։ Դու ազատված ես աշխատանքից։ Ու քանի որ հենց նոր քեզ աշխատանքից ազատեցին, խորհուրդ կտամ մի նոր գործ մանգաս։ Հիմա հեշտ չէ էլի գործ գտնելը։ Մերսի խորհրդի համար, բայց որ մարդուն աշխատանքից ազատում են, դեռ մի 15 օր պետք է աշխատի։ Պաստորեն դու աշխատելուց ոչ մի բան չես հասկանում։ Կներես Էմիլ ջան, դու ոնց ես ապրում։ Սաղից լավ։ Հա, հիմա այդ նոր լացելու ձևա։ Հիմա չաշխատողները սաղից լավ են ապրում։ Դե ես բիզնես ունեմ, Լիլ։ Ինչ բիզնես։ Հա, լուր կա։ Հələ որ չէ, բայց որ դրան գտնեմ, սատկացնելու եմ։ Այս անգամ սատկացնելու եմ, ար։ Լավ, բաբշե տարբերակ չկա դրա վրա դուրս գալու։ Փորձում ենք։ Mom? Mom! Այս տանը չի մաման։ Դուրս եկավ, հեսա կգա։ Ուր է գնացել։ Չգիտեմ։ Արի ուր է գնացել մաման։ Մաման ինձ տուն։ Որ ի՞նչ։ Ինչի համար է գնացել, չեմ հասկանում։ Չգիտեմ, իրան հարցրու։ Ես քեզ այդ խոսելու ոչ մի ցանկություն չունեմ, հասկանում ես, չունեմ։ Կլինի առանց գոռալու։ Դու ինձ հունից հանում ես։ Մանա։ Ալեքս, խնդրում եմ, ինձ լավություն արա։ Գնա ստեղից, երեսը չտեսնեմ, հնարավոր է գնա ստեղից։ Անգստացի։ Գնա, Ալեքս, խնդրում եմ, գնա ստեղից։ Հետո բացահայտես ու առանձին։ Իս Մոնիկան այսօր ինձ նենց է դուր գալի։ Իա լուրջ։ Ադե ո՞նց հայրոն գործից հասկանում է։ Լիլ, կարող է ես այսօր մենակ գնամ։ Չէ, քո վիճակը լուրջ է։ Դու ուր եք գնում, ինձ էլ ասեք։ Էմիլ ջան, բաներ կա, որը շատ աղջիկական է, պետք չի որ դու իմանաս։ Դուք ինձ ամեն ինչ կարող ասեք։ Լուրջ։ Մանավանդ դու։ Մեր մեջ չպետք է գաղտնիքներ լինեն, Լիլի։ Օ, ձեր մեջ տենց բաներ են կատարվում։ Դե հա, Մոն ջան, սրտիկներ են թռվռում, կարաս մի երկու հատ բռնես։ Կարող է քո մոտ սրտիկներ են թռվռում, բայց այս կողմում գազանիկներ են։ Ուզում են իմանան, թե դու ինչ ես խոսում, տղա ջան։ Լիլ, գալիս ես, թե ես մենակ գնամ։ Նեղվեցիր, կատակ եմ անում։ Լիլ։ Մերսի շատ, Էմիլ ջան, ամեն ինչի համար ու մենք շատ լավ հասկացանք, որ դու հեչել ուժեղ տղա ես։ Լիլ։ Շնորհակալություն, դե մենք գնացինք։ Ես կտանեմ ձեզ։ Պետք չի, մենք արդեն հասել ենք։ Ապեր մի րոպե հանգստացի, էլի։ Էմիլը, ո՞նց էր մտքից ես թռել, որ Էմիլը ինձ Ալեքսի վրա դուրս կբերի։ Գո, սպասի։